տեղի ունենում։ Խաղաղությունը միտված գործընթացներով։ Հիմա կրակոցներ եւ հերկված փաստեր, հերքումը դա հիմք է, որպեսզի ադրբեջանական կողմն էլ ճշտի, թե կրակոցները ինչ բնույթի եւ որտեղից է եղել։ Եվ մենք էլ պետք է ճշտենք, ինչ կրակոցների մասին է խոսքը, եթե եղել է։ Բայց ես համոզված եմ, կրակոցներ չի եղել, կրակոցներ միշտ կարող են լինել նույնիսկ լիակատար խաղաղության պայմաններում, կրակոցներ, որոնք հրահանգված չեն։ Զինվորական է, կարող խմել է, մի հատ կրակել է, բայց ոչ մեր կողմից, կարող է իրանց կողմից։ Կրակոցը ձայն է, բայց գործընթացը կրակոցների ոչ մեկը չի ասել, որ այդպիսի բան գոյություն ունի։ Ինչո՞ւ կրակոց, որը հերքվել է, վերջ, պետք է հիմք ընդունենք պաշտպանական գերատեսչության հերքումը, և դա շարունակություն չի ունեցել, չէ՞, դա նշանակում է հակառակ կողմին բավարարել է հերքման փաստը։ Խնդրեմ, հաջորդ հարց։ Հաջորդ հարցը Armenia Today-ի։ Շնորհակալություն, Armenia Today-ի լրատվական կայք, Արաքսաս Անողչյան, հարգելի պատգամավորներ, հարցս հետևյալն է. Վերջին 10 օրերի ընթացքում Ադրբեջանի նախագահ Ալիևը 3 հստակ պահանջ է ներկայացրել Հայաստանի Հանրապետությանը։ Մեկը այն է, որ հայերի հետ համատեղ բավարարեն ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարումը, երկրորդը Խոջալուի իբրև